Աջարաբեթի գանձարանը բացում է իր դռները 20 հատ 10 միլիոն դրամ մի ամսում, 300 լրիվ նոր iPhone 12 ու մասնաբաժին 300 միլիոն ակնթարթային քեշից։ Արի, ու օրական շահելու մեկ շանսը ստացիր անվճար։ Աջարաբեթ.am միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է, տաղավարում զրուցել եմ քաղաքագետ Հայկ Սուքիասյանի հետ։ Բարև ձեզ։ Պարոն Սուքիասյան, այս ընթացքում շատ վերլուծություններ ենք լսել եւ հիմնական վերլուծություններից առանցքային կետը, որի մասին այս ընթացքում խոսվել է, այն է, որ պատերազմից հնարավոր չէր խուսափել։ Իսկ հնարավոր էր գոնե պատրաստվել այս պատերազմին։ Իհարկե հնարավոր էր, այն որ հնարավոր չէր խուսափել, ես այդ տեսակետը համարում եմ ճիշտ, որտեվ տեսեք 94-ից սկսած 24 տարի նախկին իշխանությունները բոլորը բանակցել են մի հարցի շուրջ, որ 7 շրջանները պետք է վերադարձվի, ճիշտ է։ Եկել է նոր իշխանություն հեղափոխությունից հետո, դեռ այդ հեղափոխությունը թողենք էլի ինչ արդյունք ունեցավ։ Չի համաձայնվել գործող բանակցությանը, բայց քանի որ եղել է արդեն կարծրատիպ, որ ամեն դեպքում դա պետք է հանձնվի, հետեւաբար եթե դուք համաձայն չեք, լինում է պատերազմ։ Մենք էլ պատրաստվել ենք պատերազմի այնքան, ինչքան որ կարողացել ենք, բայց այստեղ խնդիրը գիտեք ոնց է։ Հիմա եթե մարդը 30 տարի զբաղվել է ալկոհոլությամբ, օգտագործել է նարկոտիկ, հա, եկել բողոքում է, որ 2 տարում իրեն չեն կարողանում բուժել։ Դա ճիշտ է թե չէ։ Սխալ բան է։ Մենք 30 տարի, 30 չասենք, 94 թվականից սկսած Արցախի առաջի հաղթանակից հետո մենք մի ամբողջ պետությունով ժողովրդով խրվեցինք ցեխի մեջ, կողոպուտի, անիրաված պետության, արտագաղթի հայրենիք ստեղծելով, անհասկանալի գիտությամբ, 150 կիլանոց օլիգարխ գեներալներով, կեղծ ակադեմիկոսներով, մի քանի հոգի թողենք որպես բացառություն։ Մենք սա ստեղծել ենք, մենք ստեղծել ենք կողոպտված բանակ եւ եկել ենք կանգնել ենք կիսամերկ թուրք նախամարտու դիմաց։ Եվ մենք պարտվել ենք պատերազմի։ Չնայած եկ Կրկին նախկիններին ենք մեղադրում։ Նախկինների չէ, նաեւ ներկաներին։ Եկ ոնց կա, ինչպես է խնդիրը։ Եթե մենք վերցնում ենք միայն վերջի 2 տարին, եթե 2 տարով ենք դիտարկում, ճիշտ է, ուրեմն գործող իշխանությունն է սխալ։ Բայց մենք իրավունք ունենք պատմական համատեքստը հանելու։ Բոլորն էլ մեղավոր են, բայց մենք մեղավոր ենք պետություն չստեղծելու համար։ Մենք պետություն չենք դարձել։ Մենք մնացել ենք ժողովուրդ։ Մենք ժողովրդով ապրում ենք։ Ժողովրդով գնում ենք պատերազմի, ժողովրդով գնում ենք խոպան աշխատում ենք, փող ուղարկում ենք, որ ստեղ ապրենք։ Ժողովրդով գնում ենք բանակ, ժողովրդով փող ենք հավաքում, որ տանկ առնենք։ Մենք ժողովուրդ ենք։ Մենք 30 տարի պետություն չստեղծեցինք։ Օրինակ, սա ինչպիսի պետություն է, ես լավ չեմ հասկանում։ Իր համար պետություն է, էլի ով է գլուխ անում։ Եվ սա մեր մեղավորությունն է, առաջին հերթին մեր եւ նախկին եւ ներկա իշխանությունների։ Բայց ակնհայտ է, որ երկուսը 24-ից փոքր է, էլի, չէ՞։ Ոչ թե 24-ն է փոքր 2-ից, ինչպես ներկայացվում են, պետք է արդար լինենք, էլի։ Գիտեք ինչ կա, մեր ժողովուրդը, մեր ժողովրդի կանչը միշտ արդարության կանչ է եղել։ Նայեք, այն ֆրիկից է սկսում, չէ՞, մին ունի 1000 եզ, մին ունի էս կա։ Միքայել Նալբանդյան կարդացեք, արդարության կանչ է բոլոր տեղերում։ Մենք անարդար ենք մեր նկատմամբ եւ անարդար ենք նաեւ այսօրվա գնահատականի մեջ, երբ որ մեղադրում են կոնկրետ մի կողմին, էլի։ Պարզ է, որ մենք 30 տարի մսխել ենք, 26 տարի ասենք, մսխել ենք, բայց թուրք նախամարտը, որը ունի երազ, որը խելագարվում է ուրիշների հայրենիքների համար, հատկապես մեր հայրենիքի համար, գիշեր-ցերեկ զինվել է եւ արձակվել է։ Բայց ոնց է, մենք շատ ենք խոսել, ես ունեցել եմ պատկեր, բայց դա նաև պատմական անալոգիայով է։ Եթե մենք նայենք 1918 թվականից սկսած, հայ զինվորականը ոչ միտեղ ադրբեջանցուն չէր պարտվել, ոչ միտեղ, եւ նաև այս 26 տարվա պատկերը բոլոր ժամանակների իշխանության կրողների, նաև այսօրվա, որ մեր բանակը փառահեղ բանակ է, պատկերը մեզ մոտ նաև պատմական համալսությամբ տվել էր համոզում, որ մենք հաղթելու ենք։ Բայց պարզվում է, ընդ որում գիտեք ինչ կա, զինվորականը չի պարտվել է պետությունը, պարտվել է կողոպտված պետությունը, պարտվել է արտագաղթի պետությունը, պարտվել է աղքատ պետությունը, պարտվել է անարդար պետությունը, բայց զինվորականը չի պարտվել։ 44 օր կրվել է, այսպիսի տարբերությամբ որ պետության վրա հարձակվես, ունը 44 օր դիմադրի։ Մեր մեղավորությունը այստեղ է, պետություն չդառնալու մեջ է։
Այսօր նորանշանակ արտաքին գործերի նախարարը հայտարարում է, որ դիվանագիտական դաշտում մենք ձախողում չենք ունեցել, այլ ձախողել ենք ռազմի դաշտում, այնինչ ներկայիշխանություններին մեղադրում են նաև դրա համար, որ դիվանագիտությունը ուղղակիորեն ձախողվել է։ Վարչապետին մեղադրում են այն բանի համար, որ նա եկավ ու ասաց, որ բանակցությունները պետք է սկսել սպիտակ էջից, եւ արտաքին գործերի Ռուսաստանի նախարարին ասաց, որ պետք է ադապտացվի իրավիճակին, հետո հիշեցնում են, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ այս հայտարարությամբ Փաշինյանը գրգռել է մյուս կողմերին, նաև խոսում են այն մասին, որ այս ընթացքում Ալիևին սպառնացել է վարչապետը տարբեր ձևերով, անգամ իր երկրում հեղափոխություն հրահրելով եւ այլն։ Ասացեք խնդրեմ, դիվանագիտական ճանապարհում կարող էր ամեն ինչ ձախողված չլինել եւ արդյունքում մենք այս պատերազմի այսպիսի խայտարակավարձ չունենայինք։ Եթե մենք թույլ ենք չենք կարողանում ռազմի դաշտում հարցը լուծել զենքի ուժով, գոնե կա դիվանագիտությունը, որով կարելի է։ Ես ասեմ հետեւյալը. նախ բոլոր այն տեսակետները, որ ունենալով թույլ պետություն հնարավոր է արտաքին աշխարհում լինել ուժեղ, դա դատարկ եւ տգետ տեսակետ է, դա սխալ տեսակետ է։ Ինչպես է հնարավոր թույլ պետությունը, թույլ ժողովրդով, թույլ տնտեսությամբ ունենալ շատ ուժեղ դիվանագիտություն, ես չեմ հավատում։ Դա սարկաս թեզիս է, էլի։ Հնարավոր չի, ուժեղ դիվանագիտություն կարող ունենալ միայն ուժեղ պետությունները։ Հնարավոր է պարզապես, այսպես ասենք, դիվանագիտությունը մի քիչ խորամանկ լինել կամ խորամանկ չէ։ Ավելի հեռատես իրեր ձգձգեր էս գործընթացը, մինչև հասնենք լավ զինվել, էլի։ Դա հնարավոր է, բայց այն տեսակետը, որ դիվանագիտ թույլ պետությունը հնարավոր ունել ուժեղ դիվանագիտ, դա ես դրան չեմ հավատում։ Ինչպես նաև թույլ պետությունը չի կարող ունենալ ուժեղ ղեկավար։ Դա հնարավոր բան չի։ Օրինակ տեսեք ինչ կա, չէ՞, հիմա մեղադրում են այսօրվա իշխանությանը, չէ՞, թույլ եք, բայց ուժեղ պետության ղեկավարն է ուժեղ լինում, չէ՞։ Սա մենք ֆիքսենք, էլի, բայց ես ընդհանրապես ասեմ ձեզ, ես մեր դիվանագիտական կորպուսի շատ դժգոհ եմ եւ այսօրվա եւ նախկինների։ Ես վստահ եմ, որ մեր դիվանագիտական կորպուսը չունի բավարար կրթություն։ Մեր դիվանագետների հավանաբար 99%-ը չգիտի Հայաստանի քաղաքական պատմություն, եւ ես մի 3 տարի առաջ առաջարկել եմ բոլոր դիվանագետները պետք է Հայաստանի քաղաքական պատմությունից քննություն հանձնեն, ոչ թե հայ ժողովրդի պատմություն, այլ Հայաստանի քաղաքական պատմությունից։ Իրենք լավ չգիտեն կոնֆլիկտաբանություն, ընդ որում դա այն կոնֆլիկտաբանը չէ, էլի, որը կնոջ հետ վիճում է, գալիս այդ կոնֆլիկտով Արցախի հարցը, Արցախի կոնֆլիկտ է վերլուծում։ Իրենք պետք է լավ իմանան ռուսական, ֆրանսիական, անգլիական, գերմանական, ռազմական եւ ռազմաստրատեգիական միտք։ Մեր դիվանագետները դա գիտեն, թե չէ։ Օրինակ ես մեր դիվանագետերին հարց եմ տալիս եւ նաեւ բոլոր տանը նստած ստրատեգներին, ռուսամոլներին, ամերիկամոլներին, Մոզամբիկի կողմնորոշում ունեն, ընդհանրապես բոլոր օտարամոլներին։ Կարող եք ասել, ինչու է Ռուսաստանը 12 անգամ Հայաստանի արևմտյան հատվածը գրավել, 12 անգամ ժողովրդին հետ է ծախել Թուրքիային։ Ինչու՞։ Ով կարող է ասա, ինչ ստրատեգիական բան է։ Դրա համար մենք քաղաքական պատմություն դիմում ենք։ Մեր դիվանագիտական կորպուսը 26 տարի դաստիարակել է խաղաղասեր սերունդ։ Ես կարծում եմ մեր դիվանագետների մեծ մասը գիտի պարզապես դիվանագիտական ինչ-որ կոնյունկտուրա, չգիտեմ, ինչ-որ դիվանագիտական հարաբերություն շփման ձևեր եւ այլն, բայց դրանց ինտելեկտը շատ ցածր է։ Օրինակ, չգիտեմ, տարբեր պետությունների հետ մեր քաղաքական պատմությունը մեզ հուշում է, ինչպես պետք է հարաբերվել, որ պետության հետ ինչ կոնֆլիկտ կարելի է սարքել, որ պետությունը որ պետության հետ ինչ խնդիր ունի, բայց մեր դիվանագետները գիտեն սա։ Մեր դիվանագիտական դպրոցը 26 տարի դաստիարակել է խաղաղություն կանչող դիվանագետներ եւ մեր դիվանագետները կրթվել են peace building-ի անգլիական, էլի, խաղաղության կառուցակարգի շրջանակում, սանից ավել ոչինչ չեն կրթվել։ Եվ ընդհանրապես ամբողջ պետությունն է այդպես ապրել։ Ապրել են խաղաղություն կանչելով, ապրել են ինքներս մեզ կողոպտելով, պարկել են գետին խաղաղություն են կանչել, թուրքները գլխներից նստած։ Եվ այստեղ խոսել, որ թույլ պետությունը հնարավոր է լավ դիվանագիտություն ունենալ, դատարկ եւ սխալ տեսակետ։ Բայց համաձայն եք նորանշանակ նախարարի հետ, որ դիվանագիտությունը չէ, որ ձախողել ենք, այլ ռազմի դաշտում ենք պարտվել, ստացվում է, որ ամբողջ մեղքը բանակի ուսերին է դրվում։ Ես կրկնեմ հետեւյալը, մենք ռազմի դաշտում չենք պարտվել, մենք պարտվել ենք որպես պետություն։ Մեր զինվորականը, գիտեք ոնց է, եթե դուք այսպիսի հարաբերակցությամբ հարձակվեք այլ պետության վրա, այդ պետությունը 3 օր չի դիմանա։ Մեր բանակը 44 օր կռվել է։ Բանակը 44 օր, բայց պետությունը մաշված պետություն է։ Տնտեսություն չունի, նորմալ քաղաքական կյանք չունի, նորմալ արտաքին քաղաքական կյանք չունի, նորմալ սպառազինություն չունի։ Եվ այստեղ ոչ թե հայ զինվորական է, պետություն պարտվել իր հավաքական պոտենցիալի մեջ, եւ դիվանագիտությամբ եւ ամեն ինչով։ Եվ ես կրկնում եմ, մեր դիվանագիտական միտքը ամուլ է։
Ամուլ է, որովհետև մեր դիվանագետների մեծ մասը Հայաստանի քաղաքական պատմություն չգիտի։ Եթե կիմանան Հայաստանի քաղաքական պատմություն, իրենք արտաքին աշխարհի հետ շփվելու կոորդինատները կհասկանան, բայց իրենք չգիտեն այդ կոորդինատները։ Դրա համար առաջարկում եմ բոլոր դիվանագետներին այս հեղափոխությունից հետո դրանից առաջ բոլորը պետք է գան Հայաստանի քաղաքական պատմությունից քննություն հանձնեն։ Չեն հանձնի քաղաքական պատմություն, թող գնան զբաղվեն ուրիշ բանով։ Հետո այդ հարցը ընդհանրապես պետք է հանենք էլի։ Կարելի էր այս պատերազմից գոնե թե մեզ համար մի փոքր շահեկան դուրս գալ։ Դժվար բան է, գիտեք ոնց է։ Հիմա ասեն փիլիսոփայության մեջ տրամաբանության մտածողության հարց կա, էլի, բաժակը կիսով չաբլիկն է, թե կիսով չաբլիկն է, էլի։ Հիմա մենք կարող ենք ասել, որ մենք հայրենիքի մի հատված ենք կորցրել, կարող ենք մտածել հակառակով, որտեղ գոնե մի հատված փրկվել է, էլի։ Այս միջև ճաշակի հարց է։ Բայց եթե մենք լինենք ինքներս մեր նկատմամբ արդար, մենք պետք է ասենք, որ մենք ջախջախվել ենք։ Շատ ցավալի բան է արձանագրելը սա։ Մենք պարտվել ենք, մենք ունեցանք հայրենիքի մի հատվածի կորուստ, մենք ունեցանք մարդկային մեծ կորուստներ, մենք ունեցանք նաև ավեր, եւ մենք ունեցանք նաև, չգիտեմ, հոգեբանական մեծ աղետ է սա մեր ժողովրդի համար, մեզ համար, բայց ես ուզում եմ ասել հետևյալը, սա փաստի արձանագրում է, բայց ես նաև դեմ եմ այն բոլոր լացացնող տեսակետներին, որը սկսել են արդեն գերեզմանակար դնել Հայաստանի վրա, սա մահախոսական չի։ Այսպիսի բաներ պետությունների ժողովուրդների կյանքում շատ են եղել։ Դրա համար ես մեզ առաջարկում եմ մի քիչ էլ գերմանական մտածողություն ունենալ։ Գերմանացիները երկու համաշխարհային պատերազմ են պարտվել, գերմանացիներին երկու համաշխարհային պատերազմ ցեղասպանել են, երկրորդ համաշխարհային պատերազմում սովետական միությունը Գերմանիայից ոչինչ չի թողել։ Անգլիան էլ բարոյապես էր ճնշում, չէ՞, բայց այդ գերմանացիները 5 տարի հետո ոտքի կանգնեց, որովհետև գերմանացին պարկել չգիտի պարկել։ Գլխից խփում ես ոտի վրա է կանգնում, ոտից խփում ես գլխի վրա է կանգնում։ Ապրելու ձգտում ունեցող ժողովուրդ է։ Եվ սա է խնդիրը, որ պետությունը, ժողովուրդը, որը ուզում է պետություն ունենալ, այդ ժողովրդին հնարավոր չի սպանել։ Նույնիսկ այն պարտվող պետությունները, բանակները, նույնիսկ մահվան վերջի ճիրաններում անկախություն ու ազատություն են կանչում, չէ՞։ Բայց մենք ընդհանրապես ես ձեզ ասեմ, մենք եթե մեր դարի պատմությունը լավ նայենք, չէ՞, բարձրացած մեր ժողովուրդը մենք մեր պատմությունը լավ չգիտենք։ Մեզ այս 30 տարվա մեջ ինչ են սովորեցրել։ Տարբեր ժամանակների իշխանության կրողները, նույնիսկ այսօրվա իշխանությունները։ Մեր ժողովրդի ուղեղում սերմանել է տգետ եւ սարքած թեզիսներ, թե մենք փոքր ժողովուրդ ենք, փոքր պետություն ենք։ Սա 90-ականների ոճիրից է գալիս։ Ապա գաղափարական եւ հակամարտկային, հակահայկական տեսակետ։ Փոքր ժողովուրդ ենք, փոքր պետություն ենք, յոլա գնացեք։ Մեր բոլոր ժամանակների իշխանության կրողները որտեղ գնացել են, որ երկիր գնացել են, ասել մենք փոքր ժողովուրդ ենք։ Ամեն մեկը սեփական անձի մասշտաբով Հայաստան ու հայ ժողովուրդ է չափել, չէ՞։ Եթե դուք փոքր ժողովուրդ եք, փոքր պետություն եք, ինչու՞ դի լավ ապրեք։ Ինչու՞ դի լավ ապրեք։ Ուրեմն դուք մի մորթվեք, չէ՞։ Այս մտածողությունը ընդհանրապես ես ասեմ, հաղթանակից հետո 94 թվականի Հայաստանում ամեն ինչ գնաց, այսպես ասենք, նեգատիվ դիալեկտիկայով, ամեն ինչ գնաց մինուսով։ Մենք ինքներս մեզ սկսեցինք սարքել փոքր ժողովուրդ, բայց չէ որ ժողովուրդների մեծ ու փոքր չի որոշում միայն տարածքով, որոշում է մշակութային քաղաքական պոտենցիալով։ Մեր ժողովուրդը աշխարհում Սիմոն Վրացյանին չի ասում, աշխարհում խոշոր ժողովուրդներ շատ կան, չաղ, բայց հայը մեծ է։ Սա մեր ժողովուրդը, սա աշխարհի ամենաառաջի եւ պրոգրեսիվ կայսրություններից մեկը ստեղծած ժողովուրդն է։ Աշխարհին մշակույթ քաղաքացիություն տված ժողովուրդ, սա ոնց կարելի փոքր լինել, չէ՞։ Բայց այդ պատմական հուշը մեզնից խլեցին, մեր իշխանավորները, մեր ժողովրդից խլեցին, մեր ժողովրդին տվեցին սարկած թեզիսներ։ Փոքր ժողովուրդը յոլա գնացեք։ Եվ սա այդ յոլան է։ Մենք յոլա գնալու, իսկ գիտությունների ակադեմիան, ես հիշում եմ 2000-ական թվականները, թիվը կոնկրետ չեմ հիշում, մշակել էր գոյատևման ռազմավարություն։ Գոյատևման ռազմավարություն դա յոլա գնալու ռազմավարությունն է։ Սեփական պետության գիտությունների ակադեմիան յոլա գնալու ռազմավարություն է մշակել։ Եվ սա այդ ուղեղն է։ Նսեմ, տգետ, չզարգացած ուղեղն է։ Դրա համար գիտեք մի բան կա։ Ես առաջարկում եմ հետևյալը։ Իհարկե միգուցե գործող իրադրության պայմաններում համահունչ չի, բայց ես առաջարկում եմ։ Այս երրորդ հանրապետությունը մեռել է։ Մենք պետք է հիմնադրենք 4-րդ հանրապետությունը։ Այս 3-րդ հանրապետությունը իր արտագաղթով, իր անիրաված պետությամբ, ընդհանրապես գիտեք ինչ կա։ Կոնստանտը հաստատունը պետությունն է, ամեն բան ֆունկցիա է, նախագահ, վարչապետ, նախագահի հորոխբոր տղա, այն մեկի հորոխբոր, չգիտեմ, եսիմի, ամեն բան ֆունկցիա է պետության համար։
Այս երրորդ հանրապետությունը որպես ֆունկցիա այլևս չի կարող ծառայել Հայաստանի շահերին։ Հետևաբար, ինչպես օրինակ Ֆրանսիայում Շարլ դե Գոլը եկավ, ասես մեռել է 4-րդ հանրապետությունը, կեցցե Ֆրանսիան, հիմնադրում ենք 5-րդ հանրապետությունը։ Ես առաջարկում եմ, այս երրորդ հանրապետությունը պատերազմի ավարտից հետո սա դարձել է արտագաղթի, անիրավված պետության, ցույցերի, աղքատության, չգիտեմ, ամեն ինչի հայրենիք, բայց ոչ երբևէ զարգացման, պրոգրեսի եւ քաղաքակրթության։ Հետևաբար ես առաջարկում եմ հիմնադրեք 4-րդ հանրապետություն, մեռել է 3-րդ հանրապետությունը, այս 3-րդ հանրապետությունը այլևս մեզ կյանք չի տալու։ Իսկ 4-րդ հանրապետությունը Հայաստանին կտա կյանք եւ հայ ժողովրդին կտա նաեւ ոգեղենություն շարունակելու ապրել։ Պարոն Սուքիասյան, վարչապետին այսօր ամենաշատը մեղադրում են հողեր տալու մեջ։ Քաղաքական թիմի որոշ անդամներ էլ ասում են դա այդպես չէ, որովհետև եղել է անհամաչափ ուժերի անհամաչափ պատերազմ, որում մենք պարտվել ենք։ Ձեր կարծիքով իմիջայլոց վարչապետը վերջին հարցազրույցներից մեկի ժամանակ էլ ասել էր, որ այն համաձայնագիրը կամ հայտարարությունը, որը նոյեմբերի 9-ին ստորագրվել է, հանրային ընկալման մեջ հենց այդպես էլ տեղավորվում է, որ այլընտրանք չկար։ Ձեր կարծիքով հանրային ընկալումներում արդար կլիներ առանց պայքարի որևէ բան հանձնել կամ առանց պայքարի հանձնվել։ Ոչ, չէ լինի։ Նաև ես ասեմ, ես շատ զինվորականների հետ եմ խոսել, ինչ են ասում մարդիկ, բայց ոչ միայն իրենց տեսակետով, նաև ընդհանուր տեսակետից։ Եթե ենթադրենք, մինչև պատերազմը հանձնվում էր, չէ, տարածքները առանց այս աղետի, չէ, ով էր դա ընդունելու։ Ես վստահեցնում եմ, որ գործող իշխանությունը 5 օրվա կյանք չէր ունենալու։ Նաև ֆիզիկական գոյություն կյանք չէր ունենալու։ Դա սխալ տեսակետ է, եթե գիտեք, ով ինչ գիտեր, պատերազմ է, մենք պատերազում ենք, պատերազում եղել է այն ինչ, որ եղել է, էլի։ Այդ գիտեք ինչ կա, բաներ կան, չէ, post factum մարգարեներ, որ գործը ավարտում պրստում է, ասում է, բայց ես հիշում եք, ինչ որ բան է ասել, էլի, ու ինքը բարձում է, որ չի բաներ չի ասել։ Բանակը չէր համաձայնվելու, ես վստահեցնում եմ, բանակի գեներալիտետը չէր համաձայնվելու, որտեղ մենք ունենք բանակ, մի հատ սպասեք կռվենք, կտեսնենք, էլ ինչ են նշանակում։ Դուք ունեք 26 տարվա բանակ, շատ գովել եք այդ բանակին, գովել եք, որ շատ զինվել եք ու հանկարծ առանց կռվի հանձնում եք։ Դա սխալ տեսակետ է։ Եվ ես կարծում եմ, դա նաև շատ ավելի մեծ աղետ էր բերելու Հայաստանում, ոչ միայն աղետ, այլ բերելու էր քաղաքացիական լուրջ բախումների։ Հետևաբար ճիշտը կռվելն է։ Ընդհանրապես ամեն պարագայում։ Բայց հիմա էլ մենք ունենք մեր իրավիճակը։ Ճիշտը կռվել է, ինչ իրավիճակ։ Մեղադրանք, դավաճանության, հողերը ծախելու մեղադրանք, անկայունություն երկրում, քաղաքական ուժերը ամեն օր ցույց են անում, ամեն օր պահանջներ են բարձրացնում, իշխանությունը հակադարձում է, արտահերտ ընտրությունների պահանջը կա ու կա, այսինքն ունենք այն իրավիճակը, որը օրինակ կարող ենք ունենալ ի սկզբանե առանց պատերազմի, միգուցե տարածքներ տալ։ Նայեք, դա ձևական ճշմարտություններ են ձեր ասածները, այն ժամանակ էլ ունենանք եւ այլն։ Կարևորը հիմքն է։ Հիմքը հետեւյալն է, առանց կռվելու հնարավոր չէ, չի կարելի հայրենիք հանձնել, չի կարելի։ Նախ դրանք այդ որ ասում են հողեր հանձնել, հող չկա, դա հայրենիք է։ Այս 26 տարի է հողեր հանձնելու մասին են խոսում, էլ նաև մարդկանց մոտ դրեցին են գիտակցություն, որ դա հող է, որտեղ հողը հեշտ է հանձնել, դա հող չի, դա հայրենիք է։ Եվ սա բոլոր իշխանությունների մեղավորությունն է, նաև այսօրվա իշխանության մեղավորությունն է։ Իսկ ինչ վերաբերում է ներքին իրավիճակին, ես այսպես կամ դավաճանությունը եւ այլն։ Չգիտեմ, դավաճանություն գիտեք ինչ կա, դա շատ լուրջ մեղադրանք է։ Ես այդ տեսակետը չեմ կիսում։ Ես նաև մենք խորքը չգիտենք, ոչ էլ ինձ հետաքրքիր է այդ խորքը իմանալը։ Մենք իմ դիտարկումը արտաքին դիտարկումով է։ Եկել է նոր իշխանություն, բոլոր ժամանակներում մեր ժողովուրդը համաձայն չի եղել բանակցվող փաստաթղթին, որ մենք պատրաստ չենք 7 շրջանները հանձնելու, գործող իշխանությունը ըստ իր բացատրության չի համաձայնել դրան, փորձել է բանակցել, բայց այսպես ասենք, մյուս կողմը չի համաձայնվել։ Եղել է ընդհանուր պատկերացում մտակաղապար, որ 26 տարվա մեջ նաև գերտերությունների դերակատարների շրջանակներում պիտի հանձնեք եւ վերջ։ Հիմա այս մարդը չի համաձայնվել, եւ դուք էլ ասում եք պատերազմ, պատրաստվել է պատերազմի, պատերազմել պատրաստվել ենք այնքան, ինչքան որ պատրաստվել ենք։ 2 տարում հնարավոր է շատ բան արել։ Իհարկե հնարավոր էր։ Ես մի բան ասեմ, առաջին հանրապետությունը, երբ որ հիմնադրվել է 10000 քառակուսի կիլոմետրի վրա։ 2 տարվա մեջ առաջին հանրապետության տարածքը հասցրեցին 71000 քառակուսի կիլոմետրի։ 7 անգամ ավելացրեցին տարածքը։ Այսինքն բացատրությունները, որ 2 տարվա մեջ հասցրել ենք այնքան, դա էլ է սխալ, էլ հետեւաբար մի հատ այդ սխալը պետք է փնտրել իշխանության այդ նշանակած կադրերի մեջ, էլի։ Բայց մեղադրել գործող իշխանությանը դավադրության կամ դավաճանության դա սխալ տեսակ է։ Հիմա պարտություն կրած երկրի գերագույն գլխավոր հրամանատարը պետք է շարունակի մնալ, պետք է բանակցի, սա թիվ 1 հարցն է այսօրվա քաղաքական։ Դա որևէ մեկի ճաշակով չորոշվող հարց է։
ոչ 48 կուսակցությունների, ոչ 170 հատ կուսակցությունների, ոչ էլ չգիտեմ ինչի։ Դա որոշում է ժողովուրդը։ Եկ ինչ կա, մեր ընդհանրապես 96 թվականից սկսած, երբ որ Հայաստանի Հանրապետությունում ինչ որ մարդիկ որոշեցին, որ առաջին անգամ պետք է Հայաստանում ընտրությունները կեղծեն, 96 թվականից սկսած մեր ժողովուրդը հայ չինովնիկի ուղեղից դուրս է թողնվել։ Քաղաքական գործընթացում հայ ժողովուրդը չկա։ Յուրաքանչյուր եկել է, իշխանությունը կեղծել է, փոխանցել է իր աշակերտին, հետո աշակերտը կեղծել է, փոխանցել է ընկերոջը, չէ՞, եւ այսինքն այս մարդկանց գիտակցությունը ժողովուրդ չի եղել։ Վերնախավը հայ չինովնիկը ինքը վերևում որոշել է ինքը ինչ պետք է անի։ Բայց այս հեղափոխությամբ հայ ժողովուրդը որպես սուբյեկտ քաղաքականության վերադարձել է քաղաքականություն։ Մեզ համանցության երկրորդ հոդվածը ասում է. Հայաստանի Հանրապետությունում ինքնիշխանը, սուվերենը ժողովուրդն է։ Եվ ժողովուրդը իր իշխանությունը իրականացնում է հանրաքվեի կամ ընտրությունների միջոցով։ Որևէ մեկը չի կարող ժողովրդի փոխարեն բան որոշել։ Եթե կա պահանջ գործող իշխանության հեռանալու, դա կարող է դնել բացառապես հայ ժողովուրդը։ Եվ դրա մի ճանապարհ կա, դա ժողովրդական հանրաքվեն է։ Որսի մեր ժողովուրդը գործընթացից դուրս չմնա։ Էլի սկսել են վերնախավը, ինչ որ մարդիկ, էլի, նախագահը ինչ որ բան է առաջարկում։ Առաջարկում է փրկության կոմիտե։ Դա հակասահմանադրական մարմին։ Հակասահմանադրական մարմին է դա։ Այսինքն մենք նախկինները, մյուսները ուրիշ բան են առաջարկում։ Փրկության կոմիտե, բայց իրանց տեսակետով փրկություն։ Սրանց ուղեղում ժողովուրդ չկա։ Այդ գիտեք ինչի՞ց, որտեղ մենք պետություն չենք դառնում։ Պետություն չենք, ժողովրդով, ախպերներով, ընկերներով, ինչ որ խմբով հավաքվենք հայ ժողովրդի ճակատագիր, այդպես չի։ Մենք պետք է որոշենք, մենք պետություն դառնում ենք թե չէ։ Եթե մենք պետություն դառնանք, պետք է մտածել պետության ինստիտուտների շրջանակներում։ Օրենսդրությունը ձեզ ինչ է ասում։ Ամերիկայում ոնց է, եթե օրինակ Թրամփից դժգոհ են, 4 հոգի հավաքվում են, ասում են թող գնա, թե սպասում են ինչեւ ընտրությունները ավարտվի։ Ոնց են անում։ Ինչու է պետությունը չի փլվում, որտեղ այդ պետությունում աշխատում են ինստիտուտները, ոչ թե ինչ-որ մարդկանց կամ խմբերի ուղեղներ։ Իսկ բարձրում է Հայաստանում այդ ուղեղները հեչ էլ ուղեղ չեն, էլի։ Հիմա եթե ժողովուրդը 100,000-ներով փողոց դուրս չի գալիս, դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ ժողովուրդը ներքին հաշվով գործընթացը համարում է օբյեկտիվ։ Եվ կա երկրորդը։ Եթե ամեն դեպքում կա բողոք, եք ինչ կա, ես էլ եմ ասում, մեր ժողովուրդը ինչպես շատ ասում են, որ շատ խելացի լինեն, էլի, ինչ որ ակադեմիկոսի դեմքով մարդիկ իրենք որոշել են, որ ժողովուրդը պետք է ակադեմիկոս։ Ժողովուրդը պետք չի որ ակադեմիկոս, բայց ժողովուրդը հավաքական իմաստություն ունի, ժողովուրդը բնազդուն։ Ես հավատում եմ մեր ժողովրդի իմաստնությանը։ Եթե մեր ժողովուրդը գտներ, որ ենթադրենք, որ սա ինչ որ ներկայացում է, դավադրությունն է, սա չգիտեմ, հողերի հայրենիքի հանձնում է, ոչ թե պարտություն է եւ այլն, ապա ես վստահ եմ, որ ժողովուրդը դուրս կգար 100,000-ներով, չէ, միլիոններով փողոց։ Իսկ դուրս չի գալիս, դա նշանակում է ժողովրդի մոտ ամեն դեպքում կա պատկեր, որ սա օբյեկտիվ արդյունքն է մեր ապրած տարիների կյանքի։ Բայց ամեն դեպքում, եթե կա էլի պահանջ կա գործող իշխանության հրաժարականի, կրկնում եմ, դա պետք է արվի, ոչ թե դա այդ հրաժարականը պետք է ծնվի ոչ թե ինչ-որ մարդկանց ուղեղներում, ոչ թե ինչ-որ փողոցներում գրասենյակում, դա պետք է լինի Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանում, որսի մենք մնանք պետություն։ Մենք պետություն չենք դառնում, կրկնում եմ, մենք մնացել ենք ժողովուրդ, մի քանի հոգով բան հավաքում։ Գիտեք ինչ կա։ Հիմա վաղեմիսօր ենթադրենք, որ գա այդ փրկության կոմիտեն, որոնք իրենք առաջարկում են համաձայնության կառավարություն։ Այդ ում հետ եք համաձայնեցնելու։ Ում հետ եք համաձայնեցնելու։ Ենթադրենք բերեք 100 հոգի, չէ, 4 հոգի կամ ժողովրդի ինչ որ հատված ասելու են 5 հոգին լավը չի, հանեք։ Ամենամեծ անհամաձայնությունը ստեղծվելու է համաձայնության կառավարության շուրջ։ Եվ սա նորից նոր process-ներ է։ Եվ կա երկրորդ հարցը։ Եթե մենք գնում ենք հիմա արտահայտ ընտրությունների, ես կարող եմ ասել հետևյալը. որևէ մեկը, ով որ պահանջում է արտահայտ ընտրություն, ինքը երթվում է, չգիտեմ, իր առողջությամբ, իր ամեն ինչով, որ հետընտրական process-ներ չեն լինելու։ Ես ես վստահեցնում եմ, եթե կլինեն հետընտրական process-ներ, խժդժություններ, դրսից միջամտություն է լինելու։ Եվ այդ պարագայում մենք երբեք պետություն չենք դառնա։ Հետևաբար այս պահին մեր խնդիրը պետության ներսում կայունություն ապահովելն է։ Այդ նախկին, ներկա ինչ ուզում է լինի, հավաքվում են իրար գլուխ, եթե կարող են, էլի, եւ գալիս են մի կոնսենսուսի։ Կամ Հայաստան պետք է լինի, կամ պետք է չլինի։ Այս գործող ճանապարհով հրաժարական տուր ես գամ, մանավանդ որ 24 տարի իրենք են բանակցել։ 24 տարի այս պետության Հայաստանում ինչի է հեղափոխություն եղել։ Այդ այլանդակված կյանքի արդյունքում, չէ։ Հիմա այդ այլանդակված կյանքի հիմնադիրները պահանջում են Հայաստանում արդարություն, բայց դա չի նշանակում, որ գործող իշխանությունը ճիշտ է։
Այստեղ կա մի խնդիր։ Գործում եք Հայաստանի Հանրապետության ինստիտուտների շրջանակներում։ Կա անվստահություն, դրեք ժողովրդական հանրակրվեի, եթե կա այդ անվստահություն։ Ֆրանսիայի Հանրապետության Սենատը քվեարկությամբ ընդունել է Արցախի Հանրապետության անկախության ճանաչման բանաձև, նախ հստակեցնենք, որ սա ուղղակի խորհրդատվական բնույթ է կրում եւ իրավական որևէ նշանակություն չունի, չնայած վարչապետն ասում է, որ սա պատմական որոշում է եւ ընդհանրապես Արցախի միջազգային ճանաչումը մտնում է միջազգային օրակարգ, սրան զուգահեռ նաև մեկ այլ հայտարարություն է հնչում Ռուսաստանից, որ Ռուսաստանը մեծ ջանքեր է գործադրում Լեռնային Ղարաբաղում իրավիճակի նորմալացման միջնորդության համար եւ նախադրյալներ ստեղծում կարգավորման համար, հաշվի առնելով եւ Երևանի եւ Բաքվի շահերը։ Երկու մասով խնդրում եմ, ասացեք, հնարավոր է առհասարակ այստեղ Երևանի շահերի մասին խոսել, եթե կա մի փաստաթուղթ, որը մեղմ ասած ուղղակի որևէ կետով մեր շահերից չի բխում, եւ երկրորդը, ինչ ենք ստանում մենք Ֆրանսիայի կողմից այս բարոյական հաղթանակից։ Նախ անդրադառնանք Ռուսաստանի տեսակետին, որ մենք փորձում ենք հաշվի առնել եւ Հայաստանի եւ Ադրբեջանի շահերը, մենք դինկատենք, որ իրենք Ադրբեջանի շահերը արդեն հաշվի են առել։ Այնիշ որ Ադրբեջանը պիտի ստանար իբրև թե ըստ բանակցությունների դրանից ավելի ստացել է։ Հետևաբար այստեղ արդեն մի կողմի շահերը բավարարվել են։ Դա Ռուսաստանը սոփեստություններ չանի։ Հիմա մանավանդ եթե մեր դաշնակիցն է, եթե ենթադրենք մեր դաշնակից։ Հիմա մնացել է այստեղ հայկական կողմի շահերի հաշվառումը։ Եսեք մի բան կա։ Իհարկե Սենատի հարցը նախ քվեարկությունը աննախադեպ է, 100% քվեարկություն է, բայց իհարկե պարզ է, որ սա խորհրդատվական է։ Ես ենթադրում եմ Ֆրանսիայի ղեկավարությունը այս բանին տրամադրություններ է ստուգում, որովհետև Սենատով չէին անի, էլի, եթե ուզենային ճանաչել, միանգամից կբերեին նախագահականով կամ չգիտեմ, պարլամենտով կճանաչեին, կպրծնեին։ Այս բանը շոշափում է տրամադրությունը, Ռուսաստանի արձագանքը, մեր արձագանքը, ԱՄՆ-ի արձագանքը, Թուրքիայի արձագանքը, ըստ դրա նորից ենթադրում եմ, իրենք ինչ-որ քայլեր կանեն, էլի։ Բայց մենք պետք է հետևողական լինենք։ Գիտեք, օրինակ ցեղասպանության ճանաչումը միջազգային ոնց սկսվեց։ Ինչ որ մի երկիր Ուրուգվայ հանկարծ ճանաչեց, չէ՞, եւ սա շղթայական ռեակցիայով սկսեցին հետևից ճանաչել։ Մենք ուզում ենք, որ ճանաչեն Արցախի անկախությունը, ոչ չենք ուզում։ Հետևաբար այս քայլը մենք կգնահատենք դրական քայլ, իհարկե սա ես գիտեմ, որ ինչ որ Բելգիայում են ուզում, Բելգիայի խորհրդանում են ուզում Արցախի ճանաչման հարց դնել եւ Արցախի դիվանագիտական հարաբերություններ հաստատել։ Դեք ինչ կա, ես կարծում եմ, այս Մինսկի խումբ կոչվածը, որը ես ձեզ մի անգամ մի առիթով ասել եմ, որը իրականում Բեռլինի կոնգրեսն է։ Մենք մեզ բերեցին Բեռլինի կոնգրես, քաշեցին այս կողմեկում, վերջը փուրը տվեցին, հիմա նույնն էլ այս Մինսկի խումբն է, գցեցին ակցիաների մեջ, դուրս չեկանք, քաշեցին այս կողմես, մի օր տարածքային ամբողջականություն, իր ազգային եւ վերջում փուրը տվեցին մեզ։ Բայց մեզ հիմա ձեռնտու է Մինսկի խումբ վերադառնալը, որտեվ այստեղ կարող է գրանցվել ռուս-թուրքական գործարք։ Ես իհարկե քաղաքական կոնյունկտուրայից ելնելով ուրիշ բաներ չեմ ասում, չնայած իրականում այդ գործարքը գրանցվել։ Դա համար մեզ հիմա պետք է շատ արագ հարցը քաշել, տանել Մինսկի խումբ եւ սկսել տարիներով 40 տարի, 50 տարի բանակցել, որովհետեւ մենք հնարավորություն ենք այս ընթացքում պետությունը կարգի բերելու, էլի։ Եվ մենք պետք է սպասենք նաեւ Բայդենը ընտրվելուց հետո ինչ է անելու։ Եկ Հարապետականները ԱՄՆ-ում աշխատում են քաղաքական ռեալիզմով, լիբերալները, դեմոկրատները աշխատում են արժեհամակարգով։ Դրանք Թրամփի Էրդողանի նման գիշատիչների Հանիբալների չեն սիրում, սկսելու են ճզմել, էլի։ Հետևաբար մենք այս ուշադրությունը պիտի դարձնենք սրա։ Նաև հավանաբար Մինսկի խմբի երկրները ուզում են իրենց մեղքը քավել։ Իրենք հասկանում են, թե իրենք ինչ սպանդ թույլ տվեցին։ Դա սա նաև իրենց մեղավորությունն է։ Այս սպանդը նաև Մինսկի խմբի անգործության հետևանքն է։ Հավանաբար սկսել են հիմա քաղաքակրթական ինչ-որ բաներ անել, էլի։ Բայց ամեն դեպքում թողանեն։ Մենք պիտի հետևենք այս գործընթացին, մենք պիտի չհրաժարվենք այս գործընթացից, մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի հարցը նորից տեղափոխենք Մինսկի խմբի ֆորմատ, ինչպես Ադրբեջանն է։ 94 թվականին կնքվել է զինադադար, 30 տարի բանակցեց, ձգեց, կազմակերպեց, հարձակվեց, չէ՞։ Այս հարցը կրկնում եմ, սա լուծված հարց չի։ Մենք պիտի մահախոսականները թարգենք, արդեն բոլորը սկսել են, կապիտուլյացիա, մեռանք, ոտքի չեք կանգնելու, հայկական ավանդական լացն է։ Ես կարծում եմ դա մի քիչ էլ ինչ-որ տեղերից բան է արվում, տաքացվում է, էլի։ Այսպես ստացվել է, բայց սա մահվան վկայական չի, մենք պիտի կարողանանք 30 տարի, 40 տարի բանակցել։ Սահմանները երբեք հավերժ չեն, երբեք։ Կրկնում եմ, առաջին հանրապետությունը, երբ որ հիմնադրվեց, Անդրանիկը համաձայն չէր, ասում էր դուք մեզ գերեզման եք թողել եւ համաձայն չէր դաշնակցական ղեկավարների հետ։ Նրանք ինչ էին ասում, ասում մեզ այս պահին էս են կարողացել փրկել։
Մեր ազգային առաջին հանրապետության խորհրդանի առաջին նիստի բացման օրը ամենատարեց պատգամավորներից մեկը հայտարարեց, ասեց սահմանները երբեք հավերժ չեն, դրանք միշտ փոփոխել են եւ 2 տարվա մեջ 10,000-ից հասցեցին 71,000 քառակուսի կիլոմետրի։ Դա մեր իշխանությունների, մեր ժողովրդին ես առաջարկում այսօրվանից պատրաստվեք պատերազմին եւ դուք կունենաք հաջողություն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Խնդրեմ։ Զրուցակիցս քաղաքագետ Հայկ Սուքիասյանն էր։